Շատերն են կրկնում, որ թանկ է։ Ինչ ենք պատասխանում այս դեպքում, այս առարկության դեպքում։ Լավ ապրանք միշտ էլ թանկ է լինում։ Այո, լավ ապրանքը միշտ էլ թանկ է լինում, բայց ես նաև մտածում եմ, որ մեր ապրանքի որակի ապրանքը, որ մենք առաջարկում ենք մարդկանց օգտվեն, ես վստահ եմ, որ նույնիսկ ինքը ավելի մատչելի է, քան թանկ է, որովհետև այս որակի ապրանքը իրականում ինքը թանկ չի։ Ու կարելի է մի քանի փորձով, այ Արփինեն, որ մի երկու սլայդ առաջ խոսեց, հենց այդ օրինակը ամանի հեղուկի օրինակով ես մարդկանց ներկայացնում եմ, որ ոնց ես մտածում, դու ամսվա կտրվածքով առնում ես 3 անգամ ամանի հեղուկ, որովհետև խանութի առածքով 600-700 դրամանոց ամանի հեղուկը մի ամիս քեզ հաստատ չի բավարարելու ու դու շաբաթը 1 կամ 10 օրը 1 նորից առնելու ես ու ամսվա կտրվածքով քո վրա ավելի թանկ է նստելու, քան մեր մի ամանի հեղուկը, որ դու մի ամիս եւ ավել կարաս օգտագործես։ Ու Արփինեի ասածը, որ դու միջնորդավճարներին ես ընդամենը վճարում, ոչ թե ապրանքի որակին։ Իսկ դա էլ է, երբ որ մարդուն ես ամեն ինչը ներկայացնում ես, ինքը փոխում է իր մտածելակերպը, փոխում է իր կարծիքը, որ իրոք թանկ է։ Ու ուրիշ տարբերակ էլ կարանք ներկայացնենք, որ այ օրինակ ABC պիլինգի վրա եմ ես օրինակ շատ բերում, որ մեր ABC պիլինգը մարդիկ գնում են սալոններում ու մի պրոցեդուրայի համար վճարում են 10-ից 15,000 կամ չգիտեմ տեղեր կա 20,000, իսկ դուք հնարավորություն ունեք այդ 3 ABC շարքը վերցնել շատ մատչելի, հավաքածուների դեպքում լինում է 7,000 կամ չգիտեմ 8, վերցնել ու մի ամիս այդ պրոցեդուրան անել տան պայմաններում։ Իսկ սալոնում դուք մեկ պրոցեդուրային եք վճարում այդքան։ Այս դեպքում մարդը հասկանում է, որ ինքը սխալվում է, որ ասում է թանկ է։ Այսինքն մի քանի օրինակներ դուք կարող եք այսպես բերել։ Լյուդմիլան, դուք կարաք տարբեր օրինակներով բերեք մարդուն ցույց տաք, ներկայացնեք, որ իրականում մեր ապրանքը թանկ չի։ Ուղղակի իրանք գնում են ու տալիս են այդ գումարը հենց որակի համար, ոչ թե միջնորդավճարների։ Անմիջապես արտադրողից են վերցնում ու մեր ընկերությունը գիտեք բոլոր դել, նորեկները կարող է չիմանան, թող իմանան, որ մեր ընկերությունը արդեն կոչվում է արդյունաբերական ինքն է հենց արտադրում, իր մայր գործարանը ունի ու ստացել է արդյունաբերական համալիրի կոչում։ Շատ մեծ հսկայական գործարան ունի։ Ու բացի գործարանը ունի շատ արդեն լաբորատորիաներ, որ հենց իր լաբորատորիաներում է ստանում ու մեր թթվածնային, մեր այդ նովավտեմը, ակվավտեմը հենց իր լաբորատորիայում է ստանում։ Համագործակցում է ուրիշ ընկերությունների, ուրիշ երկրների լաբորատորիաների հետ, բայց հումքը, թթվածնային հումքը, ինչ էլ ասենք, տեսեք, օկիանում կրեմի վրա, օկիանում շարքի վրա բերեմ օրինակը, օկիանում շարքը ինքը Ֆրանսիայի լաբորատորիայում այդ գորշ կանաչ ջրի մուրից հումքը ստանում են, ուղարկում են մայր գործարանում, ինքը մեր նովավտեմ, ակվավտեմ, մեր թթվածնի հետ միացնում է, նոր կրեմը վերջնական ստանում են։ Այսինքն համագործակցում է ուրիշ երկրների լաբորատորիաների հետ, բայց հումքը մեկը մեր թթվածնի հումքը մայր գործարանում է արտադրվում, մշակվում։ Հաջորդ սլայդը արդեն երկու առարկություն է այս սլայդի վրա, էլի շատ լսվող ու պատահող առարկություն է, որ ասում են ամուսինս դեմ կլինի, շատ է պատահում այս առարկությունը ու ասեմ շատ դեպքերում նույնիսկ ուղղակի ասում են, ուղղակի չեն ուզում մերժեն ու ասում են ամուսինս դեմ կլինի, որ ուղղակի այդ պահին իրանք ընդհատեն խոսքը, բայց շատ դեպքերում է լինում իրականում մեծամասնություն է կազմում, որ իրոք ամուսինները դեմ են լինում։ Ինչ անել այս դեպքում, մենք ունենք շատ օրինակներ, համացանցում էլ կա շատ, եթե բացեն ու լսեն մարդկանց հաջողության հասած ճանապարհը, շատերը պատմում են իրենց փորձից, որ իրականում իրանք երբ որ սկսել են այս գործը, բոլորի մոտ եղել է այդ ոնց որ ասած ժամանակահատվածը, որ ամուսինները դեմ են եղել ու չեն հավատացել ու լուրջ չեն վերաբերվել այս գործին։ Շատ քիչ դեպքերում է լինում, որ ամուսինները հենց սկզբում հավատում են ու այսպես ասած օգնում են կնոջը, որ այս գործի մեջ առաջ գնա։ Հիմնական մեծամասնությունը ամուսինները դեմ են լինում կամ չեն խանգարում ընդհանրապես, բայց էլի իրանք չեն հավատում այդ գործին կամ էլ խանգարում են ու չեն ուզում, որ իրանք կինը զբաղվի դրանով, շատ է լինում։ Ինչ կարելի է ասել այս դեպքում։ Այս դեպքում դուք ձեր դիմացինին ասում եք շատ լավ, շատ հաճելի է աշխատել այնպիսի մարդու հետ, ով վերմակը միայն իր վրա իր կողմը չի քաշում։
Այսինքն, երբ որ դուք այսպես եք ասում, դիմացինը արդեն ոնց որ ասած ավելի շոյվում է, որ դուք իրան այսպես ասած կոմպլիմենտ եք անում, որ իրան գովում եք, որ ինքը ճիշտ է վարվում, որ ամուսնու ասածով է անում, որ ամուսնուն դեմ չի գնում, ու ինքը ավելի է սկսում ոնց որ ասած լսել ձեզ ու մտերմանալ ձեր հետ։ Իսկ եթե դուք իրան ուղղակի հակառակը ասեք, որ վայ, ինչի պիտի չթողա ամուսինդ կամ չգիտեմ ինչ, արի մի լսի ամուսնու, տարի արա եւ այլն, այդ ավելի կվանի։ Ավելի լավ է դուք իրան հանգիստ ներկայացնեք, որ շատ ճիշտ ես անում, որ վերմակը միայն քո կողմը չես քաշում, բայց մենք ունենք շատ հաջողության հասած մարդկանց, դու կարող ես մտնել, լսել իրանց պատմությունը, որ իրականում սկզբում իրանց ամուսինները դեմ են եղել, այդ դեմ լինելն նրա համար է, որ իրանք էլ թյուր կարծիք ունեն ու չեն հավատում, որ իրականում կարաս այս բիզնեսում մեծ գումարներ աշխատես։ Դրա համար ոնց որ արդարացված է իրանց դեմ լինելը, իսկ եթե դու շատ մեծ ցանկություն ունես այս գործը սկսելու աշխատելու, դու կարաս գտնես տարբերակներ, ելքեր, քո ամուսնուն ներկայացնես, ցույց տաս շատ հաջողության հասած մարդկանց կենսագրությունը, ցույց տաս, որ բոլորի մոտ այդ ժամանակահատվածը եղել է, որ դեմ են եղել, չեն ուզել, բայց հետագայում իրանք էլ միացել են իրենց կնոջ հետ եւ սկսել են շարունակել բիզնեսը։ Եվ այս առարկության հետ, եթե կինը շատ ցանկանա, իրոք շատ ցանկությունը մեծ լինի այս գործում ու ինքը հասկանա, ես վստահ եմ, որ ինքը կարա պայքարի ու հասնի հաջողության, մի փոքր 200-400 բալանոց խումբ էլ որ ունենա, արդեն ամուսինը կհավատա ու ավելի լուրջ կվերաբերվի։ Եվ շատ լսվող առարկություն ես չեմ կարող վաճառել։ Շատ են ասում, չէ, ես վաճառքից հեռու եմ, ես վաճառել չեմ սիրում, ինձ մոտ չի ստացվի վաճառել։ Ինչ եք, այ օրինակ դուք պատասխանում այս դեպքում, երբ որ ասում են ես չեմ կարող վաճառել։ Այ կա ինչ որ մեկը, որ ինձ կասի ինչ է պատասխանում, երբ որ ասում են ես չեմ կարող վաճառել։ Օրինակ ես Օլջան ասում եմ, որ մեր մոտ դու կարաս ընդհանրապես չվաճառես։ Ինչպես մեր բիզնեսի մեջ է դրված, որ դու իհարկե կա տարբերակ վաճառելու, զուտ լինելու արտոնյալ գնորդ, բայց դու ընտրում ես բիզնեսով զբաղվելու տարբերակը, մարքեթինգ պլանով զբաղվելու տարբերակը ու պարտադիր չի, որ վաճառես, միայն գնում ես քո համար ապրանքներ ու քեզ շատ մտերիմ նեղ շրջանակում գտնվող մարդկանց համար զուտ օգտվում եք դուք չեք վաճառում ու համատեղ կառուցում ես քո բիզնեսը, իսկ քո ապրանքաշրջանառությունը ապահովում են մարդիկ, ովքեր որ գրանցվում են քո կողմից, այսինքն դու վաճառքով չես զբաղվում ընդհանրապես։ Այդ բալերը քեզ գալիս է քո գրանցած մարդկանցից։ Ճիշտ է, Ռեմ ջան, համաձայն եմ լրիվ, իրականում մեր բիզնեսը ինքը վաճառք ընդհանրապես չի առաջարկում։ Ինքը ճիշտ է, բիզնեսը տալիս է հնարավորություն լինել խորհրդատու, պատվերներ գրանցել եւ պատվերների մեջ թեկուզ աշխատել 20-ից 26%, բայց ելի վաճառք չի առաջարկում ոչ մեկին, որ զբաղվեք վաճառքով։ Ուղղակի տալիս է հնարավորություն, որ խորհրդատուն տարբերվի սովորական գնորդից։ Խորհրդատուն ունենա ավելի մեծ զեղչ, քան սովորական գնորդը։ Բայց երբ որ դու ճիշտ ես աշխատում ու վաճառք չես անում, դու ուղղակի այդ մարդը, ով որ քեզանից պատվիրում է, իրան առաջարկում ես հենց ինքը դառնա արտոնյալ գնորդ, այդ ամենաճիշտ աշխատանքն է։ Արփինեն գրել է, մի հատ կարդամ ինչա գրել։ Վաճառք կատարել դա դեռ չի նշանակում բիզնեսով զբաղվել MLM-ում։ Շատ ճիշտ է։ Իրոք, եթե զբաղվում ես MLM-ում բիզնեսով, վաճառքը պիտի բացառես, որովհետև վաճառքը քեզ ավելի շատ խանգարելու է ու վաճառքը շեղելու է քեզ բիզնեսից, որովհետև դու այդ այսպես ասեմ, որ մի հատ շամպունի մեջ թեկուզ 100-200 դրամ գումար ես աշխատելու, այդ քեզ ավելի շատ է դուր գալու, քան դու սպասես, որ մի ամիս կամ 2 ամիս կամ 3 ամիս հետո ինչ որ եկամուտ ես ստանալու։ Եվ այս դեպքում, երբ որ մարդն ասում է, որ ես վաճառք չեմ կարող անել, ինչ պիտի պատասխանենք նրան։ Ես կարծում եմ, որ դուք անուշադիր եք։ Ես կարծում եմ, որ դուք անուշադիր եք, որովհետև մեր բիզնեսի մեջ հստակ նշված է, որ մենք վաճառքներով չենք զբաղվում։ Մեր բիզնեսը կառուցվում է միայն անձնական օգտագործման հիման վրա։ Այսինքն, շատ դեպքերում, երբ որ մարդը գրանցվում է, դառնում արտոնյալ գնորդ, ինչ է անում, օրինակ շատ դեպքեր են հանդիպում, երբ որ մարդը գրանցվում դառնում արտոնյալ գնորդ, վերցնում է հեռախոսը, զանգում է իր բարեկամներին, ասում է, գիտեք, ես գրանցվել եմ Ֆաբրիլիկում, ինձանից առևտուր արեք, ես ինչն եմ ծախում, այն ինչն եմ ծախում, ես այսքան ապրանք ունեմ, կամ որ ինձ Ֆաբրիլիկից պատվիրես, ինձանից կպատվիրես, այսինքն զանգում մեկի մոտից աղմուկ է։ Ինքը զանգում իր բարեկամին կամ ծանոթին վաճառք առաջարկում, չէ՞, այսինքն զանգում իր ծանոթին ասում է, որ ես ապրանք ունեմ վաճառքի, ինձնից առ եւ այլն։
Ես դա սխալ եմ համարում, որովհետև հետագայում երբ որ ինքը ուզենա բիզնեսով աշխատի, իր ծանոթը էլ չի հավատա, որ ինքը իրոք բիզնեսով է, ինքը կմտածի, որ այդ բիզնեսը վաճառքի վրա է հիմնված։ Դրա համար ես ինքս վաճառքը լրիվ բացառում եմ։ Վաճառքը, գիտեք, ասենց ասեմ, եթե դու նույնիսկ քո 50 բալը ուզում ես ապահովել, որպեսզի արդեն եկամուտ ստանաս, ես մտածում եմ ոչ թե դու պիտի դա վաճառքով անես, այլ դա անես քո ընտանիքի, թեկուզ եթե դժվարանում ես, քո մայրիկի, քույրիկի, չգիտեմ, ընտանիքների համար, որ այդ մարդուն տաս ուղակի վերցնես, պայստային գնով տաս քո մայրիկին ապրանքը, ինքն էլ իր տան համար օգտագործի խանութից չվերցնի, դու ապահովես քո 50 բալը, դա ավելի ճիշտ եմ համարում, քան ուղակի դու վաճառես, որպեսզի այդ 50 բալը ապահովես։ Որովհետև վաճառքը իրոք շեղելու է ու դու չես կարողանալու իրականում բիզնեսով զբաղվել։ Շատ քչերի մոտ է հանդիպում, շատ բացառիկ դեպքերում է լինում, որ մարդը եւ կարողանա վաճառի եւ բիզնեսով զբաղվի։ Ու եթե դու մարդուն հենց առաջարկում ես, ծանոթին քո բարեկամին զանգում ես ու առաջարկում ես իրան բիզնես առաջարկ ես անում հենց սկզբում քո տակ շրջապատին ու դու շեշտում ես, որ դու չես զանգել իրա վրա ինչ որ ապրանք ծախելու, ոչ էլ առաջարկում ես, որ ինքը գա ապրանք ծախի, այլ դու առաջարկում ես, որ դու օգտագործում ես քո տան համար, քո առօրյայի գնումներն ես անում, առաջարկում ես, որ ինքն էլ իր առօրյա գնումներն անի ու արդյունքում եւ ինքը բիզնես զարգացնի եւ դու։ Վարդանյան Նարփինեն ա գրել, վաճառք կատարել դա դեռ չի նշանակում հայսի կարդացի։ Նորեկներ ջան, մինչև ձեր ավակ նաստավնիկների հետ չխոսեք, պատրաստ չլինեք ճիշտ առաջարկ կատարելու, ինքնուրույն միշտ ապեք դա կատարել։ Այո, Արփինե ջան, ես միշտ ասել եմ նորեկներին, որ լինում է դեպքեր, որ նորեկները ոգևորված, երբ որ դու բիզնես ես ներկայացնում իրանք շատ ոգևորված գնում են ու սկսում են առաջարկ անել իրենց բարեկամներին, ծանոթներին, այս դեպքում մերժումներն ու առարկումներ չի, ավելի շատ մերժումները շատ են լինում։ Դրա համար անպայման նորեկները առանց իրենց նաստավնիկի հետ խորհրդակցելու, առանց իրենց վերևի նաստավնիկի հետ խոսալու, ես միշտ ասել եմ, թող չանեն, կամ առանց ուսուցումը լիարժեք կիրառելու։ Ճիշտ է, բացառիկ դեպքեր էլ ենք ունեցել, որ նորեկը հենց ոգևորված գնացի առաջարկել է ու ստացվել է իր մոտ, այտենց էլ է եղել, ես ունենք տենց փորձ էլի։ Բայց ավելի ճիշտ է, որպեսզի մերժումները քիչ լինեն, ինքը մի քիչ հասկանա ինչ է իրանից ներկայացնում բիզնեսը, նոր ներկայացնի իր ծանոթին կամ բարեկամին։ Ես այս պրեզենտացիայից հետո հաջորդը տակ շրջապատի հետ աշխատելու պրեզենտացիան եմ անելու ու ինձ թվում է այդ ավելի կհեշտացնի ձեզ ձեր տակ շրջապատի հետ աշխատանքի մեջ։ Արդեն դուք սովորում եք մերժումների ու առարկումների հետ աշխատելը ու արդեն նորեկներից փորձեր են արել այս Zoom-ից հետո ու ստացվել է իրանց մոտ։ Նենց որ եթե կիրառեք այս ամեն ինչը, ես վստահ եմ, որ արդեն բոլորիդ մոտ կստացվի ու մերժումներն ու առարկումները ավելի քիչ կլինեն։ Չնայած առարկումները էլ եմ ասում, եթե շատ են, այդ ձեզ օգնում է ավելի ճիշտ ներկայացնել, երբեք մի նեղվեք առարկումներից։ Ձեր սխալ առաջարկի պատճառով կարող եք կորցնել նրանց։ Այս սլայդի վերաբերյալ կա ինչ-որ մեկը, որ ուզում է խոսել։ Սլայդների ավելի շուտ, երկու առարկության մասին խոսեցինք։ Դե անցնենք ուրեմն առաջ։ Այս շատ հաճախ ասում են, այս բիզնեսը միայն կանանց համար է, երբ որ կինը իրոք բիզնեսով հետաքրքրված է եւ առաջարկում է ամուսնուն էլ գալսի բիզնեսի մասին, կամ ուղղակի հենց առաջարկը արել եք ձեր ծանոթ ինչ-որ տղամարդու, շատ դեպքերում ասում են, որ այս բիզնեսը կանանց համար է։ Շատ են այդպես մտածում, որ այստեղ տղամարդը չի կարող լինել։ Բայց շատ չարաչար իրանք սխալվում են, ուղղակի դուք իրանք չեք կարող ասեք դուք սխալվում եք, դուք իրանք ավելի նրբորեն կարող ասեք, որ մի վարքյան Տաթևը միացավ։ Դուք իրանք այս դեպքում կարող եք ասել, այ ինչու համար եք այդպես մտածում, որ այս բիզնեսը միայն կանանց համար է։ Այ եկեք այսպես պատկերացնենք, եթե դուք բացել եք խանութ ու ձեր խանութում վաճառում եք տնտեսական ապրանքներ, կոսմետիկա թեկուզ, տան պարագաներ եւ այլն, բացի մթերքից ինչ որ տենց տնտեսական կոսմետիկա եւ այլն։ Ոնց եք նայում դրան, որ տղամարդը կարող է խանութ բացի ու ունենա տնտեսական ապրանքների խանութ։ Նորմալ է նայվում, չէ՞, ոչ մեկ չի ասի տղամարդը ինչի է բացել տնտեսական խանութ, որովհետեւ բիզնեսի տեսակ է։ Այ եթե դուք պատկերացնեք, որ տղամարդը կարող է ունենա տնտեսական իրերի կամ կոսմետիկայի խանութ, կպատկերացնեք, որ այս բիզնեսում էլ տղամարդը կարող լինի, որովհետեւ սա նույն խանութն է, ուղղակի on-line տարբերակով։ Այսինքն բիզնեսի տեսակ է, ոնց ինչի չի կարող տղամարդը ունենա այս բիզնեսը։
Չէ՞ որ սա ինքը հենց բիզնեսի տեսակ է ու նույն խանութն է, բայց on-line տարբերակով ու ավելի մեծ, ավելի լայն տեսականիով։ Ու բացի այդ, եթե ասեք բացեք ինտերնետը ու նայեք մեր մանրամաս ուսումնասիրեք մեր ընկերության պատմությունը, կտեսնեք, թե ինչքան շատ տղամարդ կա այս բիզնեսում հաջողության հասած։ Մենք իրականում ունենք շատ բարձր ստատուսի տնօրեններ, որոնք տղամարդիկ են։ Եվ բացի այդ, ընկերությունը տալիս է հնարավորություն բիզնեսը դարձնել ընտանեկան ամուսիններով ու մեր տնօրենների մեծամասնությունը հենց ամուսիններով են բիզնեսը վարում։ Այս սկզնականում կինը սկսում է, շատ դեպքերում ամուսինը նույնիսկ դուրս չի վերաբերվում, չի հավատում, բայց երբ որ արդեն բարձր ստատուսների է հասնում կինը ու արդեն ամուսինն էլ է հասկանում, որ այդ իրոք լուրջ բիզնես է, միանում է կնոջը ու իրանք ընտանեկան բիզնես են սարքում։ Շատ դեպքերում հենց այս բիզնեսի շնորհիվ են իրար գտնում ու ամուսնանում, շատ դեպքեր էլ է տենց եղել։ Այսինքն նորմալ է, եթե տղամարդը զբաղվի այս բիզնեսով։ Ուղղակի էլի թյուր կարծիքը, որ այս բիզնեսը տղամարդկանց համար չի, երևի շատերը, որովհետև շատերը մտածում են, որ ուղղակի այս բիզնեսը ավելի շուտ Faberlic-ը ինքը ուղղակի կոսմետիկային է վերաբերվում, ուրիշ ոչ մի բան։ Շատերին տենց է թվում, որ ինքը կոսմետիկա է, ուրեմն տղամարդը չի կարող զբաղվի։ Կան հարցեր կամ ինչ որ այս լայվի հետ կապված ինչ որ մեկը ունի, ինչ որ ասելիք պատահելա ձեզ ասենց առարկություն ձեր հետ։ Չէ, անցնենք առաջ, չկա խոսացող։ Ինձ մոտ չի ստացվի։ Կամ մեկ ուրիշ ձև դա իմը չի։ Շատ են ասում, չէ, ինձ մոտ չի ստացվի, դա իմը չի։ Այս դեպքում ինչ պատասխանենք այս առարկությանը։ Ինչը կոնկրետ ձեզ մոտ չի ստացվի։ Ինչու եք դուք այդպես կարծում։ Այ հարց եք տալի իրան։ Ինչը կոնկրետ ձեզ մոտ չի ստացվի։ Ինչու եք դուք այդպես կարծում։ Աշխատել տանից չի ստացվի։ Թե ավելի լավ ապրել չի ստացվի։ Թե վաստակել մեծ գումար չի ստացվի, այ կասեք ինչը ձեր մոտ չի ստացվի։ Ինչու եք դուք կարծում, որ ձեր մոտ չի ստացվի։ Ինչու կարա նույն շրջանում, նույն քաղաքում, նույն մարզում ապրող ինչ որ մի կնոջ մոտ ստացվի ու ձեր մոտ չստացվի։ Ինչն է տարբերությունը։ Ինչու եք դուք ձեզ թերագնահատում։ Այ այսքան հարցերը, որ դուք տակ ձեզ դիմացինին, ես վստահ եմ, որ ինքը արդեն կմտածի, որ իրականում ինչի է ինքը մտածում, որ իր մոտ չի ստացվի։ Ինչ պիտի ինքը անի, որ իր մոտ չի ստացվի։ Ինչ է ինքը մտածում, այ հարց տվեք իրան։ Հնարավոր է ինքը մտածում է, որ պիտի վաճառ քանի իր մոտ չի ստացվի։ Հնարավոր է, որ Հարցերը լավն էին օլ։ Հա, որովհետև եթե այդ հարցերը տակ դիմացինին իրան մտածելու տեղ եք տալիս։ Երբ որ ասում եք ինչը չի ստացվի, աշխատել տանից չի ստացվի, թե ավելի լավ ապրել չի ստացվի, թե վաստակել մեծ գումար չի ստացվի։ Ինչու կարա մեկի մոտ ստացվի, ձեր մոտ չստացվի։ Ու ինչի եք դուք միանգամից փակում ձեր առաջ բոլոր դռները ձեր ասած նախադասությունով։ Չէ՞ որ դուք փակում եք միանգամից ու ձեր ուղեղին ոչ մի հրահանգ չեք տալի, որովհետև դուք ասում եք ինձ մոտ չի ստացվի, վերջ ձեր ուղեղը չէ մտածում ինչ որ ելքեր, որ ձեզ առաջնորդի։ Եկեք մտածենք, որ ձեզ մոտ կստացվի ու փորձեք։ Եթե դուք փորձեք, դուք փորձնելու ոչ մի բան չունեք։ Այ եկեք փորձենք ու մի շաբաթ հետո դուք ասեք ինձ մոտ չի ստացվի։ Մի շաբաթ, մի ամիս հետո ուսուցում անցնելուց հետո նոր դուք ասեք ինձ մոտ չի ստացվի կամ ինձ մոտ կստացվի։ Որովհետև դուք փորձնելու ոչ մի բան չունեք։ Դուք ոչ ներդրում եք անելու, ոչ ինչ որ ռիսկեր ունեք փորձնելու, ոչ, չգիտեմ, դուք ընդհանրապես ձեր ապրանքը տեսականին, ձեր առօրյա գնումներն եք անելու, փորձելու եք, ուսուցում անցնեք, փորձելու եք տանից աշխատել։ Այ եթե փորձեք մի ամիս հետո հասկանաք, որ չի ստացվի, այն ժամանակ հրաժարվեք, մեկը ոչ մի պարտավորվածություն ձեր վրա չկա։ Դուք ոչ մի թուղթ չեք ստորագրում, որ դուք մտել եք բիզնես ու իրավունք չունեք դուրս գալու։ Շատ կարևոր է, երբ որ մարդուն ասում ես, դու ոչ մի բան չես ստորագրելու, որովհետև շատերը այդ պարտավորվածությունից են վախենում։ Իրանց թվում է, որ իրանք գրանցվեցին, հենց գրանցվեցին, ուրեմն իրանք համար փակվում է ամեն ինչ ու իրանք էլ չեն կարող դուրս գան այդտեղից։ Օլ մանավանդ որ ասում ես պիտի դասընթացներ անցնեք բան, մի օր մի աղջիկ ասեց իսկ այդ դասընթացները ոնց է լինելու, քննություն հանձնելու են։ Դե հա, մարդիկ շատ են խուսափում, վախենում են, իրանց թվում է հետո իրանց քննելու են, իրանք ինչ որ մի բան սխալ պատասխանեն, չգիտեմ էդի ինչա լինելու, պիտի այդ վախերը մարդկանց մեջից դուրս հանեք։ Իրանք հասկանան, որ իրանք ոչ մի պարտավորվածություն, ոչ մի վախենալու, ոչ մի ռիսկեր։ Ուրեմն շատ կարևոր է հիշել։ Ընկերություն, եթե դուք սկսել եք ցանցային բիզնես որևէ ընկերության հետ, ուրեմն պիտի իմանաք այդ ընկերության մասին ամեն ինչ։
շատ կարևոր պայմանն է։ Ես միշտ ասել եմ, եթե որոշում եք ցանցային բիզնեսով զբաղվել, ուրեմն դուք առաջինը պիտի ուսումնասիրեք ինչ ընկերության հետ եք այդ ցանցային բիզնեսը սկսելու, ինչ ընկերության հետ եք համագործակցելու։ Ես միշտ ասում եմ լիդերներին, որ եթե նորեկ ունեք ու նորեկին ուղարկում եք տեսանյութեր, մինչև նորեկին դոն ֆայլը ուղարկելը, ուղարկեք նրան մեր մարքեթինգը, թե ընկերությունը ինչ կերպ է վարձատրում, եւ երկրորդը մարքեթինգից հետո պիտի ուղարկեք ընկերության մասին մեր պրեզենտացիան, մենք ունենք շատ մեծ հետաքրքիր ձայնագրություն ընկերության մասին, շատ ծավալուն պրեզենտացիա, որ ամեն ինչ կա այդ պրեզենտացիայի մեջ ընկերության մասին, իր 24 տարվա գործունեության մասին, ու պարտադիր է, որ մեր լիդերները, մեր նորեկները իմանան իրանք ինչ ընկերության հետ են համագործակցում, որովհետև եթե դուք ընկերության մասին շատ տեղեկություն եք ունենում, այնքան դուք ինչքան շատ տեղեկություն եք ունենում, այնքան ավելի ամուր է ձեր բիզնեսը, այնքան դուք ավելի վստահ եք սկսում ձեր բիզնեսը։ Դուք պիտի հասկանաք արժի այդքան ժամանակ տրամադրել այդ բիզնեսը սկսել, ինչ ընկերության հետ եք սկսում, թե կարող է 2 տարի հետո ձեր բիզնեսը լուծարվի ու արդյունքի դուք անիմաստ ժամանակ վատնեք։ Ճիշտ է, դուք ուրիշ ներդրում չեք անում, բացի ժամանակից, բայց կապ չունի, թեկուզ ժամանակը դուք պիտի ճիշտ ներդրում անեք, որպեսզի հասնեք լուրջ արդյունքի։ Հենց որ ես համարում եմ շատ կարևոր ընկերության մասին իմանալ ամեն ինչ, գոնե ամենակարևոր բաները։ Երկրորդը դա բիզնեսի աճն է, շատ պիտի աշխատեք եւ ճիշտ պիտի աշխատեք աճի ու զարգացման վրա։ Այսինքն յուրաքանչյուր նորեկի վրա պիտի շատ ժամանակ ծախսեք, յուրաքանչյուր նորեկ պիտի շատ ինֆորմացիա ստանա, միանգամից կարող է շատ նորեկներ գրանցվեն ու դժվար է լինում աշխատանքը բոլորի հետ, բայց եթե ամեն մեկը իր բերած նորեկի հետ աշխատի եւ զուգահեռ ունենք առանձին չաթեր նորեկների համար, ճյուղերի համար, ներողություն, առանձին ճյուղերի համար մենք ունենք առանձին չաթեր, այսինքն դա ավելի հեշտացնում է նորեկի այդ աշխատանքը, որովհետեւ այդ չաթում բոլորը այդ նորեկի նաստավնիկներն են, հովանավորներն են, ու նորեկը այդտեղ ունի ոչ թե մի նաստավնիկ, այլ շատ նաստավնիկներ, իրանից վերև բոլորը իր նաստավնիկներն են համարվում, ու եթե ամեն մի նաստավնիկը նորեկ եկած ժամանակ, երբ որ նորեկը ավելանում չաթում, ինքը զանգի, ծանոթանա այդ նորեկի հետ, կամ շփվի թեկուզ գրելով, բարի գալուստ ասում է, հա, բայց առանձին շփվի, ասի հարցերի դեպքում ինձ գրի, չմտածես, չնեղվես, որ նորեկ ես, եթե ամեն մեկը այսպես աշխատի նորեկի հետ, ես վստահ եմ, որ նորեկը ավելի ազատ կգրի չաթում ու ավելի կբացվի ու ավելի շատ հարցեր կտա, իսկ այդ դեպքում ավելի, եթե շատ հարցեր տա, շատ ինֆորմացիա կունենա, որովհետև ես միշտ ասել եմ, մենակ շատ հարց տալու դեպքում եք շատ ինֆորմացիա ունենում ու երբեք մի ամաչեք հարց տալուց, պիտի շատ հարցեր տաք, պիտի ձեր նաստավնիկին անընդհատ հարցեր տաք, ու այդ չաթերը հենց դրա համար են, դուք հանգիստ չաթերում, եթե անհատական էլ չէ, ձեր հարցերը ուղեք, ես համարում եմ, որ այն նորեկն է սկսել աշխատել, ով շատ հարց է տալիս, եթե նորեկը հարցեր չի տալիս, ես համարում եմ, որ ինքը հələ չի աշխատում, ոչ էլ ուսումնասիրում է մեր բիզնեսը, հաջորդը դա մարքեթինգ պլանն է, պիտի անգիր իմանաք մեր ընկերության մարքեթինգ պլանը, գոնե մինչև տնօրենի ստատուս, Գոնե մինչև տնօրենի ստատուս պիտի բոլորը սովորեն մեր մարքեթինգ պլանը, թե ինչպես է վարձատրվում, որ ստատուսի դեպքում ինչ տոկոսով է վարձատրվում ու ոնց է հաշվարկվում, ընդամենը մինչև տնօրենի ստատուս գոնե պիտի իմանա մեր նորեկը, նորեկի լիդերը, որ սովորացնի իր նորեկին։ Ինքը բարդ չի, դժվար չի, ընդամենը մի քանի անգամ նայելուց հետո ինձ թվում է արդեն ինքը նույնիսկ անգիր է անում։ Եվ գիտելիքը շատ պիտի աշխատեք ինքնակրթման վրա, շատ, օրվա մեջ ամեն օր դուք պիտի ինքնակրթությամբ զբաղվեք, դուք պիտի ամեն օր ինչ-որ մի նոր բան սովորեք, եթե երեկվա տարբերությամբ այսօր դուք նոր բան չեք իմացել, ուրեմն դուք չեք աշխատել, պիտի դուք երեկվա տարբերությամբ այսօր ավելի շատ բան իմանաք, քան երեկ գիտեիք, ամեն օր մի նոր բան պիտի սովորեք, որովհետև այս գործի մեջ այնքան շատ սովորելու բան կա, որ ինչքան էլ սովորեք, հələ դեռ ունեք սովորելու, ինչքան էլ ստատուսով բարձրանաք, էլի բան ունեք սովորելու, էլի բան կա, որ դուք հələ չգիտեք, էլի նոր բաներ կա, որ պիտի սովորեք, նոր ծրագրեր կա, որ պիտի ուսումնասիրեք, անընդհատ պիտի ինքնակրթությամբ զբաղվեք։ Եվ կարևոր օրենք մերժումների ու առարկումների հետ աշխատելուց, շատ կարևոր օրենք են, ես հենց սկզբում էլ ասեցի ու շատ անդրադարձանք, հիմա էլ ասում եմ որպես օրենք, որ ուղղակի միշտ հիշեք, որ առարկումների ու մերժումների ժամանակ երբեք մի վիճեք եւ մի հարձակվեք դիմացինի վրա։
հիշեք, վերաբերվեք ուրիշներին այնպես, ինչպես կուզենայիք, որ ձեզ վերաբերվեն։ Եթե դուք ձեր դիմացինին բիզնես եք ներկայացնում, ինքը առարկում է կամ մերժում է, եթե դուք իրան, չգիտեմ, վիրավորեք կամ ագրեսիա ցուցաբերեք, դուք պատկերացրեք, որ իր փոխարեն դուք եք։ Եթե դուք ամեն ինչ այսպես պատկերացնեք, դուք ձեր դիմացինի հետ ավելի ճիշտ կխոսաք, ավելի գրագետ, ավելի հանգիստ, ավելի հանգիստ տոնով ու վստահ եմ, որ այդ դեպքում դիմացինը լրիվ ուրիշ մարդ կդառնա։ Նույնիսկ եթե առարկումներ անում, դե առարկումները իդի նորմալ է։ Պիտի մարդը առարկի, որովհետև ինքը միանգամից դուք իրան առաջարկում եք կոմֆորտ զոնայից դուրս գալ։ Իսկ հեշտ չի կոմֆորտ զոնայից դուրս գալ, ինքը պիտի սկսի առարկել, այդ օրգանիզմը ոնց որ ասած պատասխան ռեակցիա տալի դրան։ Իսկ առարկումներն էլ ձեզ օգնում են, որ դուք ճիշտ աշխատեք, ձեզ տալիս են երկխոսությունների հնարավորություն։ Եթե առարկությունը չլինի, դուք չեք կարող երկխոսեք ու ավելի վատ կլինի։ Դրա համար ինչքան գրագետ, ինչքան ճիշտ պատասխանեք առարկումներին, ինչքան հանգիստ տոնով պատասխանեք, այնքան ձեր բիզնես առաջարկը ավելի արդյունավետ կլինի։ Եվ վերջում ասեմ, որ երջանկությունը վարակիչ է։ Ինչքան երջանիկ եք դուք, այնքան երջանիկ են ձեզ շրջապատող մարդիկ։ Եթե դուք ամեն ինչին վերաբերվում եք դրական, եթե դուք ամեն ինչին վերաբերվում եք հանգիստ, դրական, միշտ ուրախ եք, միշտ երջանիկ եք, ձեր գործը շատ եք սիրում, ձեր գործին նվիրված աշխատում եք, դուք ձեզ ձգում եք այն մարդկանց, ովքեր հենց այդպիսին են։ Դրական մարդկանց եք ձգում դեպի ձեզ։ Իսկ բացասական մարդկանց վանում եք, որովհետև դուք չեք էլ ուզում ձեր օրը փչացնեք, որովհետև դուք դրական եք տրամադրված, դուք ձեր գործով տեսնում եք ամեն ինչ, դուք տեսնում եք ձեր երազանքները, դուք տեսնում եք ձեր նպատակները կատարված արդեն, ու դուք բնականաբար շատ եք սիրում ձեր գործը, շատ սիրով եք անում այդ գործը։ Ու վստահ եմ, երբ որ դուք արդեն դրական տրամադրված ու սիրելով ու երջանիկ կզգաք ձեզ գործի մեջ, այն ժամանակ դուք ձեզ ձգելու եք մենակ դրական մարդկանց։ Ու այդ դեպքում առարկումներն ու մերժումները շատ ավելի քչանալու են։ Այսքանը այսօրվա մեր պրեզենտացիայի վերաբերյալ մերժումների ու առարկումների վերաբերյալ հուսով եմ ձեզ տվեցի այնպիսի ինֆորմացիա, որ հետագայում կհեշտացնի ձեր աշխատանքը։